Ողջույն։ Ինչպես եւ խոստացել էինք, Խիրատ Մեդիան շարունակում է իր երկխոսության հարթակահաղորդումների շարքը։ Այս անգամ մենք աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում ենք։ Մեզ հետաքրքիր է, թե աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը իր քաղաքականությունը մշակելիս, ինչպես եւ ինչքանով է հաշվի առնում ազգային փոքրամասնությունների կարիքներն ու շահերը։ Ինձ հետ այսօր Եզդի ուսանողուհի Լենա Միրզոյանն է, բարև Լենա։ Բարև ձեզ, Շուշան ջան։ Լենա, դու սովորում ես Երևանի Պետական Համալսարանում, որ բաժնում։ Ես սովորում եմ սոցիալական աշխատանք բաժնի 4-րդ կուրսում, ու ինձ համար շատ կարևոր էր այցելել նախարարություն ու հենց իմ համայնքին վերաբերող մասնագիտական հարցերը սղել տիկին Ժամակոչյանին։ Եվ ինչպիսի ակնկալիքներ ունես։ Իմ ակնկալիքները շատ մեծ են, քանի որ մեր համայնքում խնդիրները շատ են ու դրանց պատասխանները եւս կարևորում եմ ես։ Ես եւս կարևորում եմ, հետեւաբար գնանք։ Գնացինք։ Ողջույն տիկին Ժամակոչյան, նախ շնորհակալ եմ ես ընդունելու համար։ Երևի սկսենք այնտեղից, թե ինչ է երկխոսության հարթակ հաղորդաշարը։ Այն ստեղծվել է իր առաջ նպատակ ունենալով երկխոսություն ծավալել ազգային փոքրամասնության ներկայացուցիչ երիտասարդների եւ այն պետական ինստիտուտների հետ, որոնք այս եւ այն կերպով առնչվում են ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության հետ եւ նաեւ այն խնդիրների հետ, որոնք ունենում են փոքրամասնությունները Հայաստանում։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ ես ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Ինձ հետ այսօր Եզդի ուսանողուհի է Լենան Միրզոյան, խնդրեմ ներկայանաս Լենա։ Բարև ձեզ տիկին Ժամակոչյան, շնորհակալություն մեր հրավերությունը արժելու համար։ Ես Լենա Միրզոյանն եմ, սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի սոցիոլոգիայի ֆակուլտետի սոցիալական աշխատանք բաժնի 4-րդ կուրսում։ Ինձ համար շատ կարևոր ու հետաքրքիր էր նաև իմ համայնքին ու սոցիալական աշխատանքի մասնագիտությանը վերաբերող հարցերը քննարկել հենց ձեզ հետ։ Հուսով եմ արդյունավետ քննարկում կունենանք։ Ես էլ հույս ունեմ, որ օգտակար կլինեմ։ Երևի այսպես ընդհանրական առաջին հարցից կանք, ընդհանուր առմամբ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը սոցիալական ոլորտի քաղաքականությունները մշակելիս եւ իրականացնելիս ինչպես է հաշվի առնում խոցելի խմբերի, հատկապես ազգային փոքրամասնությունների խնդիրները, կարիքներն ու շահերը։ Շնորհակալ եմ հարցի համար եւ այս հնարավորության համար։ Սոցիալական պաշտպանության ոլորտը մի քանի հիմնական ուղղություններ ունի։ Եվ դրանցից այդ հենասյուներից մեկը սոցիալական աջակցության ոլորտն է, որտեղ որը ըստ էության արձագանքում է կյանքի դժվարին իրավիճակում հայտնված ցանկացած անձի, ընտանիքի խնդիրներին։ Մենք ունենք սոցիալական աջակցության մասին օրենք, որով կարգավորվում են այս ոլորտի իրավահարաբերությունները, եւ այստեղ գործող օրենսդրությամբ էլ, ինչպես նաեւ նախագծված բարեփոխումների շրջանակում էլ, մենք կարգավորումները այնպես ենք իրականացնում, որպեսզի կյանքի դժվարին իրավիճակում հայտնած ցանկացած մարդ կլինի քաղաքացի, թե ուղղակի բնակիչ, փախստական, այսինքն կարգավիճակից կախված չլինելով, այդ մարդիկ կարողանան իսկապես աջակցությունները ստանալ։ Եվ օրենսդրությունը այդ հնարավորությունը ստեղծում է, այդ պայմանները ստեղծված են։ Նոր օրինակ սոցիալական աջակցության մասին օրենքի դերիվ նոր խմբագրության նախագիծ ենք պատրաստել, այստեղ նույնիսկ ավելի հստակ ամրագրել ենք սկզբունքներ, քաղաքականության սկզբունքներ, որտեղ եւ ներառականության սկզբունքը եւ խտրականության բացառման սկզբունքը հստակ ֆիքսված է, որ անձի որևէ հիմքով կարգավիճակից չբխի տարբերակված մոտեցումները։ Ինձ հետաքրքրում է, թե ինչպես է նախարարությունը համագործակցում փոքրամասնությունների էթնիկ խմբերի հետ, որպեսզի բացահայտի նրանց կարիքները ու համապատասխան քաղաքականություններ մշակելով արձագանքի դրանց։ Առհասարակ բոլոր համայնքների հետ նախատեսված ընթացակարգ համագործակցության, որտեղ միասնական սոցիալական ծառայության միջոցով կոնկրետ տարածքային կենտրոնների միջոցով իրականացվում է աշխատանքը համայնքների հետ։ Այստեղ եւ համագործակցություն ուղիղ այսպես բոլոր տարբեր դեպքերի շուրջ համագործակցության մեխանիզմները կան նկարագրված, միաժամանակ կա համայնքի կարիքների գնահատման վերհանման մեխանիզմ, որտեղ միասնական սոցիալական ծառայությունը դերակատարում ունի եւ կարեւոր դերակատարում ունի։ Ես պիտի ասեմ, որ այս մասով կարծում եմ մենք պրակտիկ դաշտում անելիքներ ունենք, որ
այդ պրակտիկան ավելի ամրապնդվի։ Ոչ բոլոր համայնքներն են օրինակ, որ ունեն տեղական սոցիալական ծրագրեր, իսկ դրանք են փաստաթղթերն են, որոնց միջոցով հնարավոր է ծառայությունների օրինակ, հա, համալիրը նկարագրված լինի, թե տվյալ համայնքը ինչ ծառայությունների իրական կարիք ունի եւ ինչպես է այդ ծառայություններն իրականացվելու տվյալ համայնքում։ Նման փաստաթղթեր ցավոք ոչ բոլոր համայնքներն ունեն, իսկ հետևաբար իսկ դրանց հիմքում անպայման ընկած է ձեր նշած համայնքի կարիքների գնահատումը։ Սա էլ համայնքները հաճախ չունեն այդ ռեսուրսը իրականացնելու այս գործընթացը, դրա համար կարծում եմ կարևոր է, որ կարողանանք համայնքի կողքին լինենք եւ աջակցենք իրականացնել դա։ Մասնագիտական առումով կարող ենք լինել, բայց նաեւ համայնքները պիտի իրենց սեփական ֆինանսական ռեսուրսները տրամադրեն այս գործին, որովհետև սա մի բան է, որ համայնքը ինքնուրույն պիտի կարողանա իր խնդիրները հստակ ձևակերպել, բացահայտել։ Կարծում եմ դուք էլ օրինակ որպես մասնագետ կարող եք դառնալ նախաձեռնող եւ շահագրգիռ կողմ քաղաքացիական, այսպես ասած, նախաձեռնությամբ հանդես գալ, եւ մենք էլ այս գործընթացում կարեւոր դերակատարում ունենք, կարող ենք այդ մասով աջակցել եւ ամբողջովին դա հնարավոր է իրատեսական անել։ Շնորհակալություն, կարծում եմ կստացվի համագործակցությունը հետագայում։ Եկեք որպես այս հաղորդման արդյունք որոշենք նաև ինչ-որ պիլոտային այսպիսի մի նախագիծ իրականացնել եւ տեղում որևէ համայնքում, որը դուք կմատնանշեք, փորձենք այս գործը միասին անել։ Շատ լավ հնարավորություն է իրականում։ Ես ուզում եմ հետաքրքրվել, թե արդյոք ձեր պրակտիկայի ընթացքում դուք սոցիալական ոլորտին վերաբերող ինչ խնդիրների եք հանդիպել, որոնք առնչվում են ազգային փոքրամասնություններին, իրենք ինչպիսի խնդիրների են առնչվում։ Իրականում մենք բոլոր այսպես հա ծրագրերում, բոլոր ծրագրերը ուղղված են Հայաստանի Հանրապետության բոլոր բնակիչներին, բոլոր ազգային պատկանելության խմբերին, այսինքն այստեղ տարբերակվածություն մեծ հաշվով չկա, բայց միաժամանակ մենք փորձում ենք հասկանալ, երբ որ խնդիրների մեջ խորանում ենք, կյանքի դժվար իրավիճակում գտնվող ընտանիքները բոլորը գրեթե համանման խնդիրներ են ունենում։ Թերևս միակ առանձնահատկությունը, որ մենք տեսնում ենք, որ ազգային փոքրամասնության հետ է կապակցվում խնդիրների դաշտում, դա այն է, որ կրթությունից դուրս մնացած երեխաների շարքում հատուկ ընդգծվում են օրինակ ազգային փոքրամասնությունների պատկանելության հանգամանքը։ Կարծում եմ այստեղ մենք ունենք լավ համագործակցություն մեր կրթության նախարարությունը եւ համայնքները եւ ազգային փոքրամասնությունների նաեւ ղեկավարները, հիմնականում այս լիդերների հետ շատ լավ երկխոսություն այն առումով, որ իրականում այս սովորությունը մեծ հաշվով կապված չէ իրականում ազգային փոքրամասնության տվյալ դեպքում օրինակ եզդիների ոչ մշակույթի, ոչ էլ ավանդույթի հետ, պարզապես սովորույթի ուժգով շարունակվող որոշակի իրավիճակ է, որը կարող է փոխվել քաղաքականությունների ներդրման եւ իհարկե համայնքների հետ համագործակցության միջոցով։ Կարծում եմ այս առումով այսպես շատ արմատական են տրամադրված բոլոր կողմերը, որ պիտի այս իրավիճակը փոխվի, որովհետեւ ինքնին հենց մեր եզդի երեխաների, եզդի երիտասարդների շահերից է բխում, որպեսզի կրթությունը լինի լիարժեք, լինի ամբողջական եւ անձի, այսպես ասած, ձևավորումը ամբողջական լինի եւ այս երեխաները իրենց ապագան ունենան որպես իրենց ընտրած ապագանում։ Քանի որ խոսեցինք վաղամուսնություններից եւ կրթությունից դուրս մնացած եզդի աղջիկների մասին, եզդի աղջիկների ու կանանց համար նաեւ դժվար է դառնում հետագայում սոցիալական ինտեգրումը, այս համատեքստում ինչ դերակատարում ունի սոցիալական աշխատողի ինստիտուտը։ Շատ կարեւոր հանգուցային դեր ունի, ընդհանրապես իհարկե սոցիալական աշխատանքը բազմափուլ է, բոլոր մակարդակներում կարող է դրական դերակատարում ունենալ։ Բոլոր այն դեպքերում, երբ որ օրինակ ինտեգրում ասելով նկատի ունենք օրինակ զբաղվածություն կամ որևէ այլ տեսակ ակտիվություն, սոցիալական ակտիվություն, ոչ միայն տնտեսական, այստեղ կարող է իհարկե սոցիալական աշխատողը, ուղեկցող սոցիալական աշխատողը ունենալ դրական նշանակություն։ Մենք փորձում ենք իսկապես սոցիալական աշխատանքի ինստիտուտը բարելավել, մասնագիտական ուրեմն բազան լավացնել, մասնագիտական պահանջները եւ չափորոշիչները այնպես դնել, որ այ անհատական
ամեն մի կոնկրետ մարդու հետ վարվող անհատական աշխատանքը բարձր որակ եւ բարձր արդյունք ունենա։ Այստեղ կարծում եմ պետք է նաեւ հատուկ ուշադրություն դարձնենք դիմելիությանը, խնդրի բացահայտմանը, նա խնդիր պիտի բացահայտվի։ Խնդրի բացահայտումը իրականում ըստ էության համայնքների նախև առաջ անելիքն է, որովհետեւ համայնքն է գտնվում քաղաքացու կողքին ամենամոտ գտնվող մարմին է համայնքն է։ Եվ այստեղ համայնքի դերակատարում շատ կարևոր է, որ մեր համայնքային ղեկավարները, համայնքի աշխատողները, համայնքային մասնագետները տեսնեն եւ գտնեն խնդիրը եւ բարձրաձայնեն խնդիրը։ Այնուհետեւ խնդրի լուծման արդեն գործընթացում պետական բոլոր մարմինները ունեն դերակատարում։ Եվ այս գործընթացում կոնկրետ դեպքի հետ աշխատանքի, եթե դա բարդ դեպք է, համալիր աշխատանքը պահանջում, մենք կարծում ենք, որ այստեղ ամեն առաջնային դերակատարում ունեն իհարկե միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնները։ Այս պահին տարածքային կենտրոնները իրականացնում են եւ օրինակ զբաղվածության ծրագրեր եւ կարողանում են ուղղություններ անել եւ խորհրդատվություն տրամադրել եւ իհարկե մենք փորձում ենք զբաղվածության ծրագրերը համալրել նաեւ սոցիալական որոշակի աջակցությունների փաթեթներով, այստեղ փոխկապակցվածության ինտեգրման կարիք ունենք, որը որ իրականացնում ենք բարելավելու միջոցով այս ծառայությունները, իրար հետ ինտեգրելու միջոցով։ Եվ կարևոր է, որ այն բոլոր երիտասարդները, ովքեր ունեն զբաղմունք ունենալու անհրաժեշտություն, դիմեն միասնական սոցիալական ծառայություններին եւ իրենց եւ մասնագիտական ուրեմն կարողությունները բարելավեն, լավարկեն եւ կարողանան իրենց արդեն ունեցած մասնագիտական կարողությունների հիման վրա աշխատանք գտնեն։ Եվ սա ամենամենակարևոր ըստ էության սոցիալական ինտեգրման նախապայմանն է, մարդու զբաղմունքը, զբաղվածությունը ոչ միայն տնտեսական արդյունքներ ունի, այլև սոցիալական արդյունքներ ունի։ Դրա համար շատ-շատ կարևորում ենք, որ մարդիկ իսկապես ակտիվանան, աշխատանք ունենան։ Նաև կամավորությամբ կարող են զբաղվել, որովհետև մենք ունենք նաև մանավանդ կամավորության մասին նոր օրենք, այստեղ հաստատ անելիքներ կան դաշտում, նույնիսկ սեփական համայնքի խնդիրների լուծման մեջ կարող են կամավոր լինել համայնքի անդամները, այնպես որ այստեղ էլ կարող են զուտ համայնքի կյանքում ավելի ակտիվ դերակատարում ունենալու առումով ակտիվանալ։ Քանի որ խոսեցինք զբաղվածության ծրագրերում կանանց կամ ընդհանրապես համայնքի ներկայացուցիչների ներգրավման մասին, ինձ հետաքրքրում է արդյոք զբաղվածության կամ մասնագիտական կողմնորոշման ծրագրերում որոշակի ծրագրեր իրականացվում են միայն օրինակ փոքրամասնությունների համար կամ կանանց համար, որովհետև մենք գիտենք, որ եզդիական համայնքի հենց կանայք վաղամասնությունների զոհ դառնալով հնարավորություն չեն ունեցել կրթությունը շարունակելու ու մասնագիտություն ստանալու, ու հետևաբար զբաղվածության ծրագրերում շատ քիչ աշխատանք կան, որ կարող է իրենց համապատասխանել։ Արդյոք իրենց այդ մասով կարողությունների զարգացման ինչ-որ դասընթացներ, վերապատրաստումներ եղել են կամ աղաչիկայում հեռանկարում կարծում եք, որ կլինեն։ Շատ ուրախ եմ, որ կանայք ընդհանրապես զբաղվածության, այսպես ասած, բանի թիրախում են, հա, զբաղվածության քաղաքականությունների թիրախում են։ Վստահ եմ, որ կան մեզ հետ համագործակցող տարբեր կազմակերպություններ, մենք ունենք նման ծրագրեր, որտեղ հենց երիտասարդ կանայք են հիմնական թիրախումբը, որոնց ուղղված են ծրագրերը, այստեղ ենթադրվում է որոշակի կարողությունների հմտությունների դասընթացներ, վերապրոֆիլավորում հնարավոր է եւ նաեւ ըստ այդ կարողությունների աշխատանքի հնարավորությունը։ Այս ծրագրերը հիմնականում ինչի են կարիքը, ինչի՞ց է ծնվել այս ծրագրերի, որովհետեւ մենք տեսնում ենք, որ եթե նույնիսկ կանայք սովորում են, դպրոցը ավարտում են, նույնիսկ մասնագիտական կրթություն են ստանում հանգամանքների բերումով, երեխա ունենալուց հետո արդյունքում իրենք երեխայի խնամքի տարիների ընթացքում կամ ամիսների ընթացքում որոշակի աշխատաշուկայից հետ մնալու գործընթաց է տեղ ունենում իրենց մոտ, եւ արդյունքում մրցակցային անհավասար պայմաններում են գտնվում իրենց հասակակից, օրինակ տարեկից տղաների համեմատ, եւ շատ դժվար են վերադառնում աշխատաշուկա, եթե նույնիսկ մինչ այդ աշխատել են, կամ առավել եւս պրոբլեմատիկ է, երբ պիտի առաջին անգամ մուտք գործեն։ Այս առումով աշխարհի բոլոր երկրներում այս խնդիրը կա, ամեն երկրում իր ծավալով,
մեզ մոտ ակնհայտ է, որ այդ տարբերակվածությունը շատ մեծ է, եւ դրանից էլ նաեւ ծնվում է այդ աշխատավարձերի անհավասարությունը, որովհետեւ ուղղակի աշխատաշուկայում կանեք հանկարծ ինչ որ մի տարիքից հայտնվում են ոչ մրցակցային պայմաններում։ Սա լուծելու համար պետք են իսկապես լուրջ ծրագրեր եւ քաղաքականություններ։ Ես ուրախ եմ ձեզ հետ կիսվել այն նորությամբ, որ այս մոտ մշակվել է նախարարությունում համապատասխան ոլորտը, ուրեմն համակարգող մեր գործընկերների կողմից մշակվել է զբաղվածության ռազմավարություն, որտեղ նորից թիրախների խմբում են հենց երիտասարդ կանայք, ուրեմն չսովորող, չաշխատող երիտասարդները, առհասարակ երիտասարդ կանայք սկսած ինչ որ տարիքային խմբում, հա, տարիքային խմբից, անապահովները, սրանք այն հիմնական թիրախմբերն են, որոնց ուղղված են լինելու զբաղվածության հատուկ մշակված ծրագրերը, եւ սրանով մենք կարողանալու ենք լուծել իսկապես դեպի աշխատաշուկա երիտասարդների եւ հատկապես կանանց մուտքը, հնարավորինս աջակցելով այդ պրոցեսում, որտեղ այստեղ առանց միջամտության, թողնելով միայն մարդու ուժերի վրա, չենք կարողանալ լուծել խնդիրը, որտեղ սա կառուցվածքային խնդիր է։ Սա ամեն հասարակության ներսում կա, հատկապես մեր հասարակության ներսում, եւ հատկապես, ինչպես նշեցիք, հենց եզդի երիտասարդների ու կանանց շրջանում այս խնդիրը ունեն։ Մենք նախ եւ առաջ պետք է աշխատենք նաեւ մոտիվացիայի բարձրացման ուղղությամբ, եւ երբ որ մոտիվացիան կլինի, այսինքն ծրագրերը նաեւ մոտիվացնող լինեն, հա, երբ որ մոտիվացիան կլինի եւ ներգրավվածությունը կլինի, նաեւ արդյունքներ պետք է կարողանանք ապահովել։ Քանի որ աշխատաշուկայում իրացվելու խնդիր իրապես ունեն եզդիկանայք, վերջերս մարդու իրավունքների եզդիական կենտրոն հասարակական կազմակերպությունը եզդիներով բնակեցված համայնքներում սկսեց ծրագրեր իրականացնել եզդիկանաց համար, նրանք ստացան նեղ մասնագիտական հմտություններ որոշակի ոլորտներում, եւ արդյունքում տեսանք, որ իրականում սա բավական արդյունավետ ծրագիր էր, քանի որ մոտիվացիան կանանց մոտ կար, եւ նրանք ցանկություն ունեին ինչ-որ նոր մասնագիտություն ստանալու։ Ըստ ձեզ այսպիսի միջոցառումները չեն կարող հնարավորություն տալ այդ կանանց ինտեգրվելու աշխատաշուկա։ Իհարկե, հենց այդպիսի միջոցառումներն են, որ պետք է անպայման արվեն եւ սիստեմատիկ արվեն, սրա մասին է հենց խոսքը, որ մեր երիտասարդ կանայք կարողանան, եթե ունեն մասնագիտություն, օրինակ ամեն դեպքում այդ մասնագիտության մեջ կարողանան գտնել իրենց աշխատանքը, եթե անհրաժեշտ է որոշակի նոր հմտություններ կամ թարմացում մասնագիտական գիտելիքի, ապա շարունակեն իրենց մասնագիտությամբ, կամ եթե պետք է նոր մասնագիտություն կամ վերամասնագիտացում, դա էլ իրականացվի։ Այստեղ կարճատև նույնիսկ կա, մինչև 6 ամիս տրեյնինգների կուրսերով հնարավոր է լինում ստանալ շատ լավ արդյունքներ։ Մի ուրիշ խնդիր է նաև անպայման այս ուղղությունները որոշելիս ընտրել այնպիսի ուղղություններ, որոնք աշխատաշուկայում պահանջարկ ունեն, մասնագիտական, հա, կրթության ուղղությունները, եւ սրանց շուրջա, որ մեր զբաղվածության ռազմավարությունը փորձում է լուծումներ տրամադրել, թե ինչպես պիտի արվեն այս ծրագրերը, որպեսզի մաքսիմալ արդյունավետ լինեն։ Եվ արդյունքում մենք միշտ վար խումբ ունենք կանանց, որոնք հրաշալի, այսպես, կարողություններ եւ պոտենցիալ ունեն, սակայն իրացված չեն, եւ այս մարդիկ չորս պատի ներսում են, այնինչ իրենք կարող են դիարժեք քաղաքացիներ լինեն, դիարժեք ընտանիքի անդամ լինեն, որպես նաեւ իրենց ընտանիքի համար, այսինքն չէ, որ այս ակտիվությունը ընտանիքի համար էլ հարստություն է, որովհետեւ եթե իրենց ընտանիքի անդամը, իրենց հարսը, իրենց կինը, իրենց աղջիկը այսպես լավ հաջողություններ ունի, դա նաև ընտանիքի հաջողությունն է։ Եվ այսպիսի մի հարց եմ պատրաստել Տիկին Ժամակոչյանից, հետաքրքիր է, թե ինչպես է նախարարությունը աշխատում Հայաստանի տարբեր էթնիկ ու մշակութային խմբերի միջև խտրականության դեմ պայքարի ու սոցիալական համախմբվածության խթանման ուղղությամբ, արդյոք տարբեր իրազեկման կամ միջմշակութային հաղորդակցման նախաձեռնություններ եղել են երբևէ, կամ էլի նախատեսում եք առաջիկայում այդպիսի նախաձեռնություններ պատրաստել։ Միջմշակութային հաղորդակցությունների ծրագրերի մասին ես տեղեկացված չեմ ամեն դեպքում մեր նախարարության կողմից, բայց կարծում եմ նման մշակութային արշավների մասով հավանաբար լիազոր մարմինները, որոնք որ ավելի շատ հենց մշակութային դաշտում գործելու համար են լիազորված, կունենան ինչ-որ ծրագրեր, ես ինքս
հետաքրքիր կլիներ իմանալ, թե ինչ է իրականացվում այդ դաշտում, բայց սա էլ էլի այն ոլորտն է, որ կարծում եմ այստեղ քաղաքացիական նախաձեռնությունները ավելի արդյունավետ կարող են լինել, քան պետական մարմինների ուղիղ դերակատարումները։ Այստեղ կարևոր է, որ իսկապես անկաշկանդ մոլորտ լինի և հնարավոր դառնա այդ երկխոսությունները իրականացնել։ Թերևս, սա նաև դպրոցի անելիքն է և ես վստահ եմ, որ այն ռեֆորմները, որ իրականացվում են կրթության դաշտում, պիտի հենց այս հարցերին հասցեական արձագանքին, այն իմաստով, որ երեխաների համար խորտ չլինեն տարբերությունները մարդկանց, խորտ չլինեն ընդ որում, հա, տարբեր բարբարներ, տարբեր լեզուները, եւ ես գիտեմ, որ նաեւ այս առումով քաղաքականությունները եւ կրթական նորչափորոշիչները ուղղված են հենց այս խնդիրները նախապես արմատապես լուծելու։ Եվ վերջին հարցը, մենք գիտենք, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից գործում է հասարակական խորհուրդ, որտեղ ներկայացված են նաև ազգային փոքրամասնության ներկայացուցիչներ, մեծ հետաքրքիր ինչ հիմնական խնդիրներով են իրենք կիսվում։ Ես բոլոր այն նիստերին, որոնց մենք մասնակցում ենք, դրանք վերաբերում են սոցիալական ոլորտի խնդիրներին, և ուզում եմ ասել, որ սոցիալական խնդիրները իրոք այնքան կոնկրետ, այնքան կոնկրետ են, այնքան այսպես հստակ սահմաններ ունեն և հստակ ձևակերպումներ ունեն, որ որպես այդպիսին դրանց ուղղությամբ աշխատելիս երբևէ նախարարությունը չի դրել իր առջև որոշակի տարբերակվածության հարց, թե տվյալ խնդիրը որ թիրախմբին է վերաբերում։ Մեր նախարարությունը լիազորված է բոլոր կյանքի դժվարին իրավիճակում հայտված բոլոր ընտանիքներին արձագանքելու, և իհարկե այստեղ հիմնականում ազգային փոքրամասնությունների հետ կապված հարցը առանձնահատկությունը նրանում է, որ ինչպես բոլոր ընտանիքների դեպքում կան լրացուցիչ առանձնահատկություններ, անհատական աշխատանքը ենթադրում է որոշակի գիտելիքներ, իմացություն, նաև մասնագիտական հմտություններ այս ընտանիքների հետ աշխատելու, որը բնականաբար բոլոր սոցիալական խմբերի հետ աշխատանք վարելիս պիտի ունենա սոցիալական աշխատող։ Ես ուրախ եմ, որ նաև Լենան ունի սոցիալական աշխատողի մասնագիտություն, և ես հույս ունեմ, որ այս մասնագիտությամբ կշարունակեք ձեր գործունեությունը հետագա, և նաև կինտեգրվեք մեր պետական մարմիններին, կլինեք ներկայացված պետական մարմիններում, կլինեք աշխատեք պետական մարմիններում, ինչու՞ չէ, միասնական սոցիալական ծառայությունում, և կարողանաք այս ուրեմն խնդիրներին ավելի զգայուն ձևով լուծումներ տալ։ Այս գայունությունը ընդհանուր առմամբ բոլոր, այսպես ասենք, սոցիալական խոցելի խմբերի հանդեպ զգայունությունը մի կարևոր հմտություն է, որ անընդհատ պետք է սոցիալական աշխատողը իր մեջ մշակի, այդ հմտությունը անընդհատ բարելավի։ Մենք էլ մեր հերթին ունենք նման քաղաքականություն, բոլոր այն վերապատրաստումները, որոնք իրականացվում են կամ համակարգվում են նախարարության կողմից, պարտադիր ունեն զգայունության բաղադրիչը, որովհետև այստեղ կարևոր է գենդերային հարցերի զգայունությունը, կարևոր է փոքրամասնությունների պատկանելության զգայունությունը, և այս մի բան է, որ էլի լավ բարձրորակ սոցիալական աշխատողներ ունենալով այս խնդիրները կլուծենք։ Շնորհակալ ենք երկխոսության հնարավորության համար և կառուցողական զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, նաև հետաքրքիր գաղափարներ ուրեմն ձեր կողմից լսելու հնարավորության համար։ Ես էլ եմ շնորհակալ, ինձ համար շատ կարևոր էր, որպես հենց ոլորտի ապագա մասնագետ հանդիպել ձեզ հետ ու այս հարցերը քննարկել։ Կարծում եմ, մենք հետագայում կառուցողական համագործակցություն կունենանք միասին։ Շատ ուրախ կլինենք։ Շնորհակալություն։Այսպիսին էր երկխոսության հարթակի այսօրվա քննարկումը։ Կարծում եմ, որ իրոք կային հարցեր, որոնց պատասխանները մենք չունեինք և որոնց շուրջ արժեր այսօրվա զրույցը ունենալ։ Դու ինչպիսի տպավորություններ ունես, Լենա։ Շատ տպավորված եմ այսօրվա հանդիպումից, կարծում եմ կառուցողական ու հետաքրքիր երկխոսություն ստացվեց։ Հետագայում, ինչպես եւ խոստացանք նախարարի տեղակալի հետ, միանշանակ համագործակցելու ենք, ու ես թե որպես համայնքի, թե որպես սոցիալական աշխատանքի համայնքի ներկայացուցիչ պատրաստ կլինեմ համագործակցել ու իմ ներդրումն ունենալ խնդիրների լուծմանը։ Thank you.